Շնորհակալություն դոկտոր Չիլինգարյան ինձ այդքան սիրալիր ներկայացնելու համար։ Շնորհակալություն հայագիտության ծրագրին ինձ հրավիրելու համար։ Դոկտոր Գրիգոր Մոսկովյանին, Ռաֆայել Գրիգորյանին և Լիոն Ասլանովին կազմակերպչական աջակցության համար։ Դոկտոր Արմինե Իշխանյան, Լոնդոնի տնտեսագիտական դպրոց։ Երբ ես հանգեցի հարցադրմանը, թե ինչ հեռանկար ունեն սոցիալական արդարությունն ու ժողովրդավարությունը Հայաստանում, ոմանք ասում էին ահագին մռայլ, բայց կարծում եմ պետք էր դա հիմնավորել, մտածել, թե ինչու է իրավիճակը հենց այդպիսին և խորել, թե ինչ ելքեր կան իրավիճակից։ Կարծում եմ շատ կարևոր է մտածել սոցիալական արդարության մասին, որովհետև հայերս շատ էինք մտածում արդարության մասին, բայց միտված ենք պատմական արդարությանը և ոչ թե ներկայի արդարությանը։ Եվ ուրեմն ուզում եմ ուշադրություն հրավիրել այն բանի վրա, թե ինչ է կատարվում ներկա պահին։ Այս հարցին իմ մոտեցումը կլինի նախ սկսել մտորել անցումային փուլի օրակարգի մասին, որովհետև դա առանցքային զարգացում է։ 25 տարի առաջ դրվեցին անցումային փուլի հիմքերը, պատկերացումները։ Ես հաշվի եմ առնում ժառանգությունը, որն իմ գնահատմամբ հանգեցրեց զարգացման նեոլիբերալ ձևին։ Հետո կդիտարկեմ Հայաստանի ներկա սոցիալ-տնտեսական և քաղաքական իրողությունները, այս ամենը քննարկելով համաշխարհային քաղաքական կոնտեքստում և մտորելով, թե կարող է սոցիալական քաղաքականությունն օգտակար գործիք լինել իրերի դրության մասին մտածելու համար, և ինչպես։ Երբ խոսում ենք անցումային ծրագրի մասին, նկատեք, որ անցումային բառը չակերտել եմ։ Դրա պատճառն այն է, որ ուզում եմ այն խնդրականացնել։ Չեմ կարծում, թե միանգամից պարզ է, թե ինչ էր անցումը։ Պատկերացում կար, թե անցումային փուլը միագից ուղի էր, Ա-ից Բ կետ, և որ բոլորն այդ ուղին էին բռնելու առաջընթացի համար։ Բայց 25, գրեթե 26 տարի անց գիտակցում ենք, որ այդքան էլ այդպես չէր։ Ուստի կարևոր է նաև գիտակցել, որ անցումային փուլը տարբեր բաներ էր նշանակում հետխորհրդային տարածքի տարբեր երկրներում։ Անցումային փուլի մասին խոսելիս նկատի ենք առնում երկու հենասյուն։ Առաջին հենասյունը լիբերալ դեմոկրատիան է, իսկ երկրորդը ազատ շուկայական տնտեսությունը։ Այդ ժամանակ ենթադրվում էր, թե այս երկուսը համատեղելի են և կարող ես առաջ մղել համատեղ, անխոչնդոտ կընթանային կողք կողքի։ Իհարկե, ամեն ինչ շատ արագ էր լինելու, որովհետև այդպես էր եղել Գերմանիայում երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ գումարը գալիս էր ու ենթադրվում էր, թե նույն բանն էր լինելու։ Մարդիկ պիտի որ շատ չդիմադրեին։ 1990-ականներին գրում էին, թե առավելագույնը 5 տարի և դա կտեսնենք։ Հիմա, երբ հորիզոն 2020-ը թակում է դուրը, արդեն գիտենք, որ այդքան էլ այդպես չեղավ։ Բայց այն ժամանակ 1990-ականներին արևմուտքի հաղթարշավն էր, ինքնահավան հաղթարշավը, և ինչպես Ֆուկույաման էր կոչում, պատմության վերջը։ Իդեպ կարծում եմ պետք է նայել, թե ինչ է ասում Ֆուկույաման մեր օրերում, որովհետև նա փոխել է միտքը, ապաշխարել է։ Այսպիսով իմ համոզմամբ այս ամենի հետևանքը զարգացման նեոլիբերալ մոդելն էր։ Մինչև զարգացման նեոլիբերալ մոդելին անդրադառնալը, և քանի որ բավականին շատ եմ խոսելու սոցիալական քաղաքականության և դրա մշակման մասին, ուզում եմ նախ սահմանել այն դերակատարներին, ում մասին խոսելու եմ, ինչպես նաև ոնց եմ հասկանում սոցիալական քաղաքականության գործընթացը։ Ես դիտարկում եմ մի շարք դերակատարների, հաստատություններ ու շահագրգիռ կողմերի, ընդունելով, որ ուժային անհամաչափություն կա նրանց միջև։ Ընդհանուր առմամբ սոցիալական կամ հանրային քաղաքականության մասին խոսելիս խոսում ենք պետության մասին, որպես առանցքային դերակատարի, բայց իհարկե քաղաքացիական հասարակությունը կարևոր դերակատար է արդյունքների առաքման և պետության հաշվետվողականության առումով։ Քաղաքացիական հասարակություն ասելով ես նկատի ունեմ ոչ միայն բարեգործական կամ հասարակական կազմակերպությունները, այլև սոցիալական շարժումները, ինքնակազմակերպվող համայնքները, արմիությունները։ Վերջիններս կարծում եմ այլևս ակտիվ չեն Հայաստանում, մասնավորապես Հայաստանի նման երկրներում, որ գտնվում էին չակերտավոր անցումային և զարգացման փուլում, միջազգային կազմակերպություններն ու դերակատարները բավականին ազդեցիկ են։ Ես դեռ կվերադառնամ այն հարցին, թե ինչպես են դրանք արդյունք ստեղծում։ Եվ իհարկե մասնավոր հատվածը, որը գնալով առանցքային դերակատարություն է ստանձնում զարգացման քաղաքականություն մշակելու գործում, առավելապես սեփականաշնորման և տենդերների միջոցով։ Եվ իհարկե չմոռանանք անհատներին, լինեն քաղաքացիական հասարակության առանձին անդամներ, թե հանրահռչակ աստղեր, ում երբեմն տեսնում ենք քաղհասարակության դաշտում։
Խոսելով իշխանության մասին, ուզում եմ մատնացույց անել, որ իշխանությունն ու քաղաքականությունը ազդում են սոցիալական քաղաքականության գործընթացի վրա։ Թեկուզ նեոլիբերալ հարաբերություն միտում կա դա ներկայացնել իբրև տեխնիկական վարժություն։ Իշխանությունն ու քաղաքականությունն անբաժանելի են, այն առումով, որ առաջին, ով է որոշում օրակարգը, ինչ կա օրակարգում, կարևոր է, թե ինչ կարելի ասել և ինչ ոչ։ Երկրորդ հարցը, ով է մասնակցում սոցիալական քաղաքականության մշակման գործընթացի։ Բոլորը չեն, քչաթիվ մարդիկ են։ Գնալով ավելի ու ավելի շատ ենք տեսնում, որ քաղաքականության մշակումը որոշվում է շատ հակաժողովրդավարական տարածքներում։ Մի օրինակ բերեմ, սա հենց Հայաստանի հետ կապ չունի, բայց օրինակ է։ Տրանսատլանտյան գործընկերության պայմանագիրն ուզում է ստեղծել մասնավոր դատարաններ։ Այդպիսով առևտրային գործարքների շուրջ կբանակցեն հանրային աչքից հեռու։ Նույնիսկ եթե կորպորացիաներն իզորու լինեն դա դիտալ կառավարություններին, իրենց քաղաքացիներին հովանավորող օրենքների համար, ինչը վնասում է կորպորացիաների շահույթին, գործը չի քննվելու հանրային դատարանում։ Ուրեմն այստեղ խնդիր կա, թե ով է ներգրավված և ինչպես։ Իշխանության մասին խոսքս կկառուցեմ մի քանի տեսությունների հիման վրա, ինչպիսի Լյուկի իշխանության տեսությունն է, որում նա խոսում է մեկի նկատմամբ իշխանության և ինչ-որ նպատակի հասնելու իշխանության ուժի մասին։ Իհարկե չեն կարող շրջանցել նաև Ֆուկոին, երբ խոսում ենք այն մասին, թե ինչպես է իշխանությունը ստեղծում գաղափարներ, ինչն է համարվում նորմալ, ինչն է համարվում ընդունելի, ինչն է համարվում ճիշտ, ճշմարիտ։ Ես փորձում եմ ցույց տալ, որ քննելով Հայաստանում կատարվողը, պետք է ուշադրությունը սևեռենք իշխանության դինամիկային և քաղաքականության ու դերակատարներին։ Իմ համոզմամբ պետք է հրաժարվենք սոցիալական քաղաքականության տեխնոկրատական մոտեցումից և սոցիալական քաղաքականությունը ճանաչենք որպես քաղաքական գործընթաց, որը ձևավորել են իշխանության ուժային հարաբերությունները։ Անգլերեն եմ դրել, բայց հայերեն էլ կասեմ, խնդրում եմ չքաղաքականացնել։ Այս բառերը ծանոթ են հայկական Facebook-ին հետևողներին։ Ինչ որ պատահում է, ինչ որ ցույց չքաղաքականացնել։ Մի հայկական երաժշտական խումբ ներկայացավ մի համարով, որտեղ վարչապետը նստած նվագում էր հարվածային գործիքներով։ Երբ նրանց մեղադրեցին քաղաքականություն մտնելու համար, նրանք ասացին չքաղաքականացնել։ Ես իրոք չեմ հասկանում այս վանումը քաղաքականությունից, բայց գուցե լավ կլինի խոսել ու մտածել դրա մասին։ Եվ ուրեմն ես քաղաքականացնելու եմ։ Խոսենք զարգացման նեոլիբերալ մոդելի մասին։ Մինչև այն քննախոսել է, նշեմ, թե ինչ է դա։ Զարգացման նեոլիբերալ մոդելը ծագել է 1970-ականների զարգացման սոցիալական քաղաքականության դեմ արձագանքից։ Այն արտացոլվում է Հայեկի գործերում, որ հետո զարգացրեց Չիկագոյի դպրոցը, և հակադրվում է պետության դերին ու փորձում է սոցիալական ապահովության առաքումը պետական սեկտորից տեղափոխել մասնավոր հատված, իսկ սոցիալական ապահովության ֆինանսավորումը կամավորական կամ բարեգործական սեկտոր։ Եվ իրոք, երբ նայում ենք նեոլիբերալիզմի փիլիսոփայական հիմունքներին, այն շատ է հակադրվում սոցիալական իրավունքների կամ ապահովության գաղափարին, որոնք հիմնարար էին 1950-ականներին, երկրորդ աշխարհամարտից հետո, երբ ստորագրվեց մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը, տնտեսական և սոցիալական իրավունքները ամրագրելով քաղաքական իրավունքների կողքին։ Դա մեր բնակարանի իրավունքն է, սոցիալական ապահովության իրավունքը, նվազագույն բուժօգնության իրավունքը և այլն։ Նեոլիբերալները կարևորում են հնարավորությունները և անհատական պատասխանատվությունը, ոչ թե պետության ներգրավումը սոցիալական ապահովությունում։ Եվ մերժում են սոցիալական արդարության գաղափարը, պնդելով, որ մեզ ընդամենը պետք է նվազագույն ապահովության ցանց, մնացորդային ապահովության մի համակարգ, որ ներառում է աղքատներից ամենաաղքատներին։ Այս տիրական համակարգն է ոչ միայն Հայաստանում, այլև շատ տեղերում, ներառյալ աշխարհի հյուսիսում, բայց նաև հարավում։ Սահմանելով նեոլիբերալիզմը, կարծում եմ արժե դրան վերաբերվել ոչ թե զուտ որպես տնտեսական քաղաքականությունների խմբի, այլ այնպիսի սոցիալական քաղաքականության, որ փորձում է ապրանքայնացնել ամեն մարդկային փոխառնչություն։ Դրա համար եմ հավանում Ուենդի Բրաունի ձևակերպումը, որն ուզում եմ կարդալ ձեզ համար։ Նեոլիբերալիզմը ընդհանուր ընկալման մեջ տնտեսական քաղաքականության ամբողջությունը գործի դնելն է։ Վերջինս ներառում է արդյունաբերական ձեռնարկությունների և կապիտալի հոսքերի ապակարգավորում, սոցիալական պետության հիմնադրույթների և խոցելի խմբերի պաշտպանության արմատական կրճատում, հանրային բարիքի մասնավորեցում և աութսորսինգ, արտապատվիրակում, ռեսուրսների վերաբաշխման դադարեցում և մարդկային ցանկացած կարիքի կամ ցանկության հանգեցում շահութաբեր ձեռնարկության։
Ահա այսպես է փոխվում դինամիկան։ Ուստի մինչ 1950-60-ականներին, անգամ 1970-ականներին եվրոպական սոցիալական պետություններն առանձնակի հարաբերություններ ունեին քաղաքացիների հետ։ Նեոլիբերալիզմը փորձում է դուրս մղել պետությանը, ուստի պետության դերն արմատապես կրճատվում է։ Հիմա շատ քննախոս տեսաբաններ վերլուծում են, որ այն քաղաքական կամ հետքաղաքական գաղափար է, որ նորից չքաղաքականացնել։ Փորձում է քաղաքականության մշակման տիրույթը դուրս մղել քաղաքականությունից, ասելով, թե սա զուտ տեխնիկական որոշում է, մարդիկ անհանգստանալու պատճառ չունեն։ Բայց իրականում շատ քաղաքական է հարցը, որովհետև վերաբերում է մեր ռեսուրսների վերաբաշխմանը հարկերին, մեկը որոշում է, ուր գնան հարկերը։ Լոիկ Վականը մի գաղափար է մշակել, կոչելով պետություն կենտավրոս։ Այնպես չէ, որ պետությունը փող չի ծախսում, ծախսում է, բայց չի ծախսում առողջապահության, կրթության, բնակապահովման և սոցապահովման վրա։ Ծախսում է ռազմական սեկտորի, ոստիկանության, գաղտնի հսկողության, դիտախուզության վրա։ Ահա սա է նա կոչել կենտավրոս պետություն։ Այսինքն, եթե պատկերացնենք մարդու գլխով և ձիու մարմնով կենտավրոս, դիմացից նայելիս պետությունը կտեսնեք մարդու դեմքով, եթե վերնախավից եք, իսկ եթե վերնախավից չեք, կտեսնեք ձիու զավակ։ Այնպես որ շատ կարևոր է գիտակցել, որ հարցն այն չէ, որ պետությունը օտարվում է, այլ այն, որ պետությունը դառնում է ուրիշ։ Ֆինանսական ճգնաժամից մոտ 10 տարի անցել, որքան էլ դժվար է պատկերացնել, բայց երբ սկսվեց, շատերն ասացին, Քեյնզը վերադառնում է, նեոլիբերալ պետության ժամանակներն անցան, սա վերջն է։ Իհարկե այդպես չէ, հիմա արդեն գիտենք, Քոլին Քրաուչը սա կոչում է նեոլիբերալիզմի տարօրինակ չմահը, և հասկանում ենք, որ այն չի մեռել, ավելի է ուժեղացել, քան երբևէ։ Մինչ Հայաստանին անդրադառնալը, ևս մի քանի սլայդով խոսենք այն մասին, թե ինչպես և ինչու է սոցիալական արդարությունը խտրականացվել այս համատեքստում։ Թիվ 1. Ինչպես է վերաբերվում նեոլիբերալիզմը սոցիալական քաղաքականությանը։ Ուրեմն այն շեշտադրում է անձնական պատասխանատվությունը, ի հեճուկը սոցիալական իրավունքների, և պնդում, որ կարիքների հավաքական բավարարումը սոցիալապես վնասակար է, որովհետև այն խլում է մարդկանց պատասխանատվությունը և ուժեղացնում կախվածությունը։ Բայց Դեյվիդ Հարվեյը ակտիվորեն պնդում է, որ եթե ենթադրում ես, թե ամեն մարդ պետք է ունենա անձնական պատասխանատվություն, ուրեմն ենթադրում ես, գրում ենա, որ յուրաքանչյուրին հասանելի է հավասար չափով տեղեկատվություն, և մի որոշակի աստիճանում այն ծառայում է որպես մրցադաշտ։ Նա ասում է, եթե հավատում եք սրան, կամ դա հավատը մի անմեղ ուտոպիական պրոյեկցիայի նկատմամբ, կամ առկա սոցիալ-տնտեսական գործընթացների մի տումնավոր խճողում, ինչ նստեության նշանակում է, որ չեք ցանկանում ճանաչել սեփական առավելությունները, եթե կարծում եք, որ յուրաքանչյուր ոք մեկնարկում է նույն կետից։ Այսպիսով, Հարվեյի համոզմամբ, այս մասին մենք պետք է խնամքով մտածենք։ Հաճախ նշվում է, որ նեոլիբերալիզմը Մեծ Բրիտանիայում սկսվել է Մարգրետ Թետչերի օրոք, երբ ընտրություններում իշխանություն ստացավ նոր լեյբորիստական կուսակցությունը։ Նրանց վրա մեծ ազդեցություն էր թողել Թոնի Գիդենսը, որը փորձում էր միատեղել ձախական և աջական դիրքորոշումները, հաշտեցնել դրանք, երրորդ ուղի կոչվող մոտեցմամբ, գիտակցելով, որ պատասխանատվությունն անբաժանելի է իրավունքներից, բայց և նախատեսելով պետության դերակատարություն։ Սա նպաստավոր տեսլական էր հնարավորությունների ստեղծման մասին, բայց տեսանք, որ նոր լեյբորիզմի վախճանից հետո երրորդ ուղին էլ վախճանվեց, ու նորից վերադարձանք այս շատ կոշտ նեոլիբերալ համակարգին։ Հիմա տեսնենք, թե ինչպես է այս ամենը կատարվում Հայաստանում։ Երբ հետազոտություն արեցի Հայաստանում, հայտնաբերեցի, որ իմ խնդրո առարկա իդեաները, նեոլիբերալիզմ, սոցիալ-դեմոկրատական գաղափարներ շատ մարգինալացված են։ Կան մարդիկ, որ խոսում են դրանց մասին, բայց շատ չեն։ Ստիգլիցը ներկայացնում է, որ հետխորհրդային նախկին սոցիալիստական երկրներում գործում է այսպես կոչված շուկայական ֆունդամենտալիզմը, կամ այլ կերպ ասած նեոլիբերալիզմի ուսմունքը, որը մենք չենք վիճարկում, որովհետև վիճարկելը կտաներ հետ դեպի խորհրդային անցյալ։ Այսպիսի խրթին հարաբերություններ են առկա առաջադեմ գաղափարների առնչությամբ, և իրոք հայտնաբերում ես, որ մեծապես խնդիր է այն, ինչ Թետչերը կոչում էր թինա հապավումով, հայերեն այլընտրանք չկա։ Ուրեմն թույլ տվեք ձեզ ներկայացնել մի նախադեպի հետազոտություն, ցուցադրելու համար, թե ինչպես են գաղափարները սոցիալական քաղաքականություն ձևավորում։ ԱՀՌՑ-ն, այսինքն աղքատության հաղթահարման ռազմավարական ծրագիրը,
Այն իրականացվում էր 2000-ի սկզբից աշխարհի շատ երկրներում, որ հայտնի են որպես պարտքերի մեջ խրված աղքատ երկրներ, և Հայաստանն այդ թվում։ ԱՀՌՑ-ին նախորդել էին հակագլոբալիստական բազմամյա ցույցեր, որոնք պնդում էին, որ միջազգային ֆինանսական հաստատությունները, այն է համաշխարհային բանկը և ԱԺՈՒԻԹ-ի միջազգային հիմնադրամը, վարում էին կառուցվածքային հարմարեցման քաղաքականություն, որը հանգեցնում էր աղքատության և անհավասարության։ Ուստի ԱՄՀ-ն և համաշխարհային բանկը որոշեցին փոխել քաղաքականության ձևը, իրականացնել և ֆինանսավորել մասնակցային գործընթացներ։ Հայաստանում քաղհասարակության խորհրդատվության մասնակցային գործընթացը սկսվեց 2000-ի մայիսին։ Հասարակական կազմակերպությունների գլխավորությամբ 40 հայրենի փորձագետներ էին ներգրավված հետազոտությունը։ 2 տարի հետո նրանք հրապարակեցին զեկույցը։ Դա ԱՀՌ ծրագրի նախնական տարբերակն էր։ It was the draft PRSP document. Now, I was in Armenia at that time. Ես Հայաստանում էի որպես հետ դոկտորական հետազոտող և բախտ ունեցա ՀԿ-ների հետ շրջելու Հայաստանով մեկ և լսելու, թե ինչ էին խոսում մարդիկ։ Դա շատ հետաքրքիր էր, որովհետև մարդիկ պատմում էին իրենց ապրած-չապրածի մասին։ Գիրք լույս տեսա, որ կարծում եմ շատ կարևոր գիրք է։ Նրանցից չէ, որ լայնորեն կարդացվում ու ճանաչվում է, կոչվում է «Պատմություններ աղքատության մասին»։ Ֆինանսավորել է համաշխարհային բանկը, Հրանուշ Խառատյանի, ինչպես նաև Լևոն Աբրահամյանի, Հրայանե Շագոյանի, Հարութ Մարությանի և մյուսների գլխավորությամբ ազգագրագետները շրջել էին Հայաստանով մեկ և փորձել հասկանալ, թե ինչ է նշանակում աղքատությունը մարդկանց համար, լսել նրանց կյանքի մասին։ Եվ սրա շնորհիվ էր սևագրվել ԱՀՌՑ զեկույցի նախնական տարբերակը։ Զեկույցի հեղինակների վերլուծությամբ մակրոտնտեսական աճը, որը միջազգային ֆինանսական հաստատությունների պահանջած հիմնական քաղաքականությունն է, լավ է, ոչ ոք չի վիճարկում, բայց բավարար չէ։ Նրանք պնդում էին, որ ներկա Հայաստանում հարստության կենտրոնացումը նշանակում է, որ տնտեսական դերակատարների չափազանց փոքր թիվը սահմանափակում է ռեսուրսների օգտագործումը։ Ըստ էության մենաշնոր է և օլիգարխիա։ Ուստի կարելի է խոսել տնտեսական աճի մասին, բայց այդ աճը օգուտներ չի բերում, աղքատության կրճատման չի հանգեցնում, չի հանգեցնում եկամուտի ավելի ընդգրկուն բաշխման և չի կրճատում եկամտային անհավասարության անջրպետը։ Նրանք նշում էին, որ հիմնարար են կառավարման խնդիրը և վերաբաշխման քաղաքականությունը։ Օրինակ նշում էին, ոնց է հնարավոր ըստ Ջինի գործակցի անհավասարության այդպիսի բարձր ցուցանիշների առկայությամբ երկնիշ աճ ունենալ։ Սակայն թե ինչ պատահեց նախնական և վերջնական տարբերակների միջև ընկած ժամանակահատվածում, շատ հետաքրքիր էր։ 2 տարբերակին էլ ծանոթացել եմ աշխատանքի բերումով, ինչը շատ ուրախալի էր, և հայտնաբերել, թե ինչն են ջնջել։ Ջնջվել էր ամեն ինչ, որ վերաբերում էր վերաբաշխմանը, ամեն ինչ լավ կառավարման մասին։ Մարդիկ, փորձագետները, կազմակերպությունները, որ ներգրավված էին ծրագրի մշակման գործում, մեծ հիասթափություն ապրեցին։ Սա ՀԿ-ներից մեկն է ասում։ The experts, the organizations who were involved in this process became very disillusioned. This is from one of the NGOs. It says, Վերջին 5 ամիսների լրությունը 2002-ի հոկտեմբերից ի վեր, երբ հրապարակվել էր վերջնական տարբերակը, ցավոք ստիպում է ենթադրել, որ ԱՀՌՑ-ի գործընթացի միջոցները դիտվել են որպես դրա նպատակ։ Այսինքն, այնպես չէ, որ կներգրավես մասնակցային գործընթացում, կզարգացնես քո սեփական աղքատության կրճատման ծրագիրը և կիրականացնես ինքդ։ Դու կանես սա, որից հետո մենք դա կգցենք զամբյուղը և կանենք, ինչ որ միշտ ենք արել։ Ըստ էության, հենց դա էլ պատահեց։ Ուրեմն, նշում են առաջին փուլի մասին՝ ակտիվ մասնակցություն, հրապարակայնություն, հանրային կապեր, երկրորդ փուլում՝ արձագանք, քննարկումներ և այլն, երրորդ փուլում՝ լռություն, տեղեկատվական սով, անտարբերություն և անգործություն։ Ուրեմն, լավագույն գործընթացը չէր։ Ես սա հրապարակել եմ, հղումը տեսնում եք, միջազգային զարգացման ամսագրում։ Բայց ինչ պատահեց այս ամենից հետո։ Ոնց արձագանքեց քաղհասարակությունը։ Կառավարությունը համաձայնեց, որովհետև վճարման տրանշ է ստանալու։ Իսկ ծրագրի մշակմանը մասնակցած հասարակական կազմակերպություններից և փորձագետներից միայն մեկը հրապարակավ և կոշտ արձագանք տվեց։ Դա Մարդու իրավունքների և ժողովրդավարության ինստիտուտն էր, ՄԻԺ-ին։ Նրանք ասացին, որ սկզբունքորեն սխալ են համարում մասնակցել գործընթացին, քանի որ իրենց տեսակետից անհնար է ինչ-որ բան փոխել համակարգի ներսից, և որ մասնակցությունը լեգիտիմացնում է պաշտոնական հաստատություններին ու կարող է կոռումպացնել մասնակիցներին։
Ինչի մասին է վկայում այս օրինակը։ Առաջին, թե ինչպես են միջազգային դերակատարները տեղերում գործընթաց ձևավորում։ Ցույց է տալիս ուժերի անհամաչափությունը, ինչպես նաև ինչպես է քաղաքասարակությունը հանդես գալիս ոչ այնքան ամուր դիրքերից, քանի որ կախված է դրամաշնորներից։ Անցնենք առաջ։ Դա 2000-ին էր, հիմա 2016-ն է։ Այս ամբողջ տեղեկությունը հրապարակային է, կարող եք ներբեռնել Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության կայքից։ Զեկույցի համաձայն, որը հրապարակվել է 2016-ին, 900 000 հայաստանցիներ աղքատ են համարվում, այսինքն 3 հայաստանցուց 1-ը։ Աղքատության մասին խոսելով, Հայաստանի ամեն երրորդ բնակիչն ապրում է 41,698 դրամ և ավելի պակաս գումարով, մոտ 67 ֆունտ ստերլինգով։ Դա շատ, շատ դաժան աղքատություն է, և ավելի դաժան է գյուղական շրջաններում և Երևանից դուրս։ Այժմ տեսնելով այդ թիվը ու խորհելով դրա մասին, պիտի ինքներս մեզ հարց տանք. ինչու՞։ Ես դեռ կվերադառնամ սրան, բայց իհարկե պետք է նաև մտածենք աղքատությանը նպաստող փոխհատվող սոցիալական հարկանիշների մասին. տարիք, գենդեր, սեռականություն, հաշմանդամություն, քրոնիկ հիվանդություններ, այս ամենը պայմանավորում են, թե ինչպես կազդի աղքատությունն ու անհավասարությունը քեզ վրա։ Եթե նայենք սեռերին, աղքատների 65%-ը կանայք են, աղջիկ երեխաներն ավելի վատ են ապրում, քան տղաները։ Եթե նայենք տարիքին, այո, տարեցները շատ վատ վիճակում են, բայց ամենավատը երեխաներն են, ինչին զարմացնում է, որովհետև հայերը միշտ ասում են, մենք երեխայասեր ենք։ Հա որ, եղավ։ Զրոյից 5 և 15-ից 17 մանկական տարիքային խմբերում աղքատության ցուցանիշն ավելի բարձր էր, քան այլ տարիքային խմբերում։ Ուստի և ամբողջ բնակչության հետ համեմատած, երեխաներն ավելի շատ են ենթակա և լիակատար, և ծայրահեղ աղքատության ռիսկերին։ Ես էջերը կնշեմ, կարող եք հետո ստուգել։ Ըստ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության, այսօր 4500 երեխա է ապրում Հայաստանի 42 հատուկ հաստատություններում, բայց նրանց 97%-ի առնվազն 1 ծնողը ողջ է, ինչը նշանակում է, որ նրանք ողջ չեն բնական առումով։ Սա պետք է նկատի ունենանք, եթե պատմում ենք, թե երեխաները մեր ապագան են։ Այս ցուցանիշները շատ, շատ ընկճող են։ Սա վկայում է նաև, ինչպես հետազոտություններն են ցույց տվել, որ անհավասարության և աղքատության ծայրահեղ ձևերը հանգեցնում են բացասական արդյունքների։ Դա միայն մարդկանց աղքատ լինելը չի, դա երկարաժամկետ հետևանքներ է ունենում տնտեսության վրա, խաթարում է ժողովրդի բարօրությունը։ Սա մենք պետք է նկատի ունենանք, չենք կարող ասել, «Վայ, դե լավ»։ Խոսքը մարդկանց կյանքի մասին է, դրա համար էլ չեմ ուզում խոսել զուտ թվերից։ Մարդկանց պատմություններ են, որ ես էլ եմ ճամփորդել ու լսել։ Այս գրքում մարդիկ պատմում են, թե ոնց են ամաչում, ամոթ են զգում, պատվազրկություն, վախ, սա ապրված իրականություն է։ Մեր համալսարանում բացվել է միջազգային անհավասարության ինստիտուտ, և մենք քաղաքականություն ենք մշակում, թե ինչ կարելի անել։ Միտումը մեծ է վերադառնալու սոցիալական հանրային քաղաքականության և պետության դերակատարությանը։ Հարց է առաջանում, ինչ կարող է անել պետությունը։ Ըստ նույն հայաստանյան զեկույցի, որ նոր հիշատակեցի, խոսվում է նաև, թե ինչ կարժենար աղքատությունը կրճատելը։ Եթե հետաքրքիր է, տեսեք 46-րդ էջում։ Զեկույցի հեղինակներն ասում են, Հայաստանում աղքատությունը վերացնելու համար հարկավոր է 71.4 միլիարդ դրամ կամ 11.5 միլիոն ֆունտ ստերլինգ։ Դա շատ չէ, իրականում ՀՆ-ի 1.4%-ն է։ Եթե ուզում եք վերացնել ծայրահեղ աղքատությունը, ձեզ պետք է ընդամենը 1.8 միլիարդ դրամ, 2.9 միլիոն ֆունտ ստերլինգ, որով անգամ մի եռաֆասադ տուն չես գնի հյուսիսային Լոնդոնում։ Սա ՀՆԱ-ի համախառն ներքին արդյունքի 0.4%-ն է։ Ինչ է սա ցույց տալիս? Ցույց է տալիս, որ խնդիրը դժվարին է, բայց ոչ անհաղթահարելի։ Ես չեմ ասում, գնանք փոխ տանք նրանց,
բայց տեսնում ենք, որ հարկավորից քիչ է փող ներդրվում սոցիալական աջակցության, սոցիալական պաշտպանության համար, եւ տեսնում ենք, որ խնդիրները անհաղթահարելի չեն։ Մի բան էլ ավելացնեմ. Սոցիալական քաղաքականություն եւ զարգացում եմ դասախոսում։ Ուսանողներ ունեմ աշխարհի տարբեր երկրներից՝ Չինաստան, Բանգլադեշ, Պակիստան եւ այլն։ Երբ խոսում են աղքատությունից եւ ասում եմ, թե Հայաստանի 1/3-ը աղքատ է, հարցնում են՝ քանի հոգի։ Ասում եմ 900,000։ Նրանք էլ թե խոսքը միլիոնների կամ հարյուրավոր միլիոնների մասին չէ։ Ուզում եմ սա տեսնեք, որ ձեզ մի փոքր ծանոթացնեմ կոնտեքստին։ Այս մարդու հայրը Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարն է։ Եղել է նաև պետ եկամուտների կոմիտեի նախագահ։ Լոս Անջելեսում նա եղբոր հետ գնել է այս առանձնատունը 11 միլիոն դոլարով և հիմա այն վաճառվում է 35 միլիոնով։ Ուղղակի մի քանի թվեր ներկայացնեմ, որ մտածելու նյութ տամ, թե ուր է գնում փողը։ Ու թե ոնց կարող է քաղցարայողը 11 միլիոնանոց տուն թույլ տալ իրեն։ Երկրորդ նախադեպի հետազոտությունս։ Մարդիկ հանքարդյունաբերության մասին խոսում են որպես Հայաստանում տնտեսական աճի կարևոր շարժիչ ուժ։ Ըստ Համաշխարհային բանկի 2011-2016 թվականներին Հայաստանի հանքանյութերի արտահանումը հասել է տարեկան մոտ 500 միլիոն ԱՄՆ դոլարի, 387 ֆունտ ստերլինգի, այն դարձնելով երկրի առաջատար հատվածը արտահանման և արտաժույթի ներհոսքի առումով։ Սա նշանակալից թիվ է։ Հիշեք, 2.9 միլիոն ֆունտ ստերլինգ, այն ամենը, որ պետք է վերացնելու համար ծայրահեղ աղքատությունը։ Համաշխարհային բանկի կրտսեր մասնագետ Կրիստեն Հունդի խոսքերով Հայաստանի հանքարդյունաբերությունը կարող էր, ես հատուկ ընդգծել եմ բառը, նպաստել կայուն զարգացմանը։ Դրա համար այս սեկտորին հարկավոր է առաջադիմել բնապահպանական և սոցիալական պատասխանատվության սկզբունքով, իսկ օգուտները պետք է հավասարապես բաշխվեն, ինչը ցույց է տալիս, որ այսօր դրանք հավասարապես բաշխված չեն։ Հանքահատությունը շարունակում է աճել որպես արդյունաբերության ճյուղ։ Դրական տեղաշարժը այն, որ մի երկու ամիս առաջ Հայաստանը միացել է արդյունահանողների թափանցիկության նախաձեռնությանը։ Սա իրոք դրական քայլ է, եթե հանգեցնի թափանցիկության աճի, շահույթի, վճարումների և այլ առումներով։ Բայց ես խորհուրդ կտայի չշտապել խանդավառվել, երկու պատճառով։ Մեկը, դա կարող է հանգեցնել հերթական վանդակը նշելու ձևականությանը, որը գրականության մեջ հայտնի է նաև որպես զոմբիական կատարողական։ Նաև անհրաժեշտ է շատ ուժեղ քաղաքացիական հասարակություն, որը հաշվետվություն կպահանջի կորպորացիաներից։ Զուտ թափանցիկությունը բավարար չէ, եթե նրանք պատշաճ չեն վարվում, պետք է ստիպես հաշվետու լինել։ Ես ձեզ կներկայացնեմ հանքարդյունաբերության մասին ամեն ինչ, դրա վտանգները։ Մեզ պետք է հարց տանք, ինչքան հանքահանություն է պետք Հայաստանին, որովհետև այն ծավալվում է, ինչու չեն իրացվում ներկայիս հանքերը և հանքարդյունաբերությունից ստացված ռեսուրսներն ինչու չեն ներդնում երկրի ենթակառուցվածքներում և զարգացման մեջ։ Եվ արդյոք հանքարդյունաբերության օգուտները հակակշռում են վտանգներին։ Այստեղ պետք է դիտարկենք տարբեր տիպի ռիսկի գործոններ, ազդեցություն կամ մարդու առողջության և բարօրության վրա։ Անցած տարի լույս տեսավ մի հոդված, հեղինակներն են Ռուզաննա Գրիգորյանը, Վարդուհի Պետրոսյանը, Ծովին Արմելքոմյանը, Վահե Խաչատրյանը և այլոք։ Հոդվածը դիտարկում է, որ մետաղական հանքերին մոտիկ ապրող երեխաների արյան մեջ հայտնաբերվում է աղջիկի մեծ քանակ։ 5 տարեկանից փոքր երեխաների դեպքում այն լուրջ խնդիր է վաղ մանկական զարգացման համար։ Սա կարող է խիստ և տևական վնաս հասցնել բնությանն ու կենսաբազմազանությանը։ Մինչ այժմ շատ քիչ օգուտ է եղել երկրում աղքատության կրճատման համար, այնպես որ այո, պոտենցիալը կա, այն չի դիտակցվում և իրացվում, և ծավալվում է առանց հաշվի առնելու առկա հանքահանության արդյունքները։ Ես նշեցի խնդիրը և գրեթե ուշեցի որոշ հետևանքների մասին, բայց եկեք ավելի ուղիղ ձևով խոսենք դրանց մասին, որովհետև երբ խոսում ենք իրերի արկադրության մասին, պետք է, որ այդ դրությունը պատճառ ունենա, կայացրած ու չկայացրած որոշումներ։ Ինչպես ասացի, ով է սահմանում օրակարգը, ով է որոշում ընդունում։
Ես ճատակովում եմ քաղաքտնտեսական մոտեցում, մի մոտեցում, որ հաշվի է առնում հարաբերությունները քաղաքականության, կառավարման և սոցիալ-տնտեսական իրողությունների միջև, հասկանալու համար ժողովրդավարության անկումը, երբ Freedom House-ը Հայաստանը կոչում է կիսակոնսոլիդացված ավտորիտար ռեժիմ. Գրականությունում սա կոչում են նաև ավելի մեծահոգաբար, վերահսկվող ժողովրդավարություն. Բայց առկա են մեծ ծավալի կոռուպցիա, ամեն տեղ խնդիրներ, իրավունքի գերակայության, օլիգոպոլիայի։ Վերադառնալով Լոս Անջելեսի այն տան ու երիտասարդի ներկային, տեսնում ենք, որ այո, կոռուպցիա կա, և միտումն ավելի շուտ ռեսուրսները երկրից հանելն է, քան դրանք ներդնելը երկրի ենթակառուցվածքներում և զարգացման մեջ։ Այդպիսով, եթե քաղաքական և տնտեսական վերնախավը դրանով է զբաղված, ինչ դեր ունի քաղաքացիական հասարակությունը և ունի արդյոք։ Սովորական տեսարան է դարձել, որ վերջին տարիներին ամեն ամառ ցույցեր են տեղի ունենում, և գրեթե բոլոր այդ ցույցերը առնչվում են սոցիալական արդարության խնդիրներին, լինի դա տրանսպորտի գների մասին, թոշակների թե էլեկտրոէներգիայի գների, սոցիալական արդարության տարկ այն տեղ։ Պետք է գիտակցենք, որ մարդիկ արտահայտվում են, բայց միշտ չէ, որ նրանց լսում են կամ արձագանքում, բացի այն դեպքերից, երբ առևտրային բնույթի խնդիրներ են արձարծվում, լինում է փոքր, բայց ոչ համակարգային արձագանք և ոչ վերին քաղաքական մակարդակներում։ Կարծում եմ, սա պետք է մտահոգի Հայաստանի և աշխարհի հայության քաղաքացիական հասարակություններին, և իհարկե կենտրոնում օլիգարխի պապիեմաշեից սարքած կերպարն է։ Դա իմ ամենահավանած ակցիաներից էր, որը տեղի ունեցավ 2012-ի Մաշտոցի այգու շարժման ընթացքում։ Օլիգարխի այդ քանդակով փորձում էին ցույց տալ, որ շատ խնդիրների պատճառը այդ տիպի կառավարումն է։ Մտածելով սոցիալական քաղաքականության մշակման գործում քաղհասարակության դերի մասին, ես չեմ անտեսում, որ քաղհասարակությունում էլ են առկա կոռուպցիան ռիսկեր։ Մի քանի շաբաթ առաջ խնդիր եղավ Եվրամիության գրանտները բաշխող հայկական գրասենյակի հետ։ Ահագին կեղծիք հայտնաբերվեց և դրամաշնորների խնդրահարույց բաշխում, ասենք այսպես, ուստի քաղհասարակությունը ամենազոր դարման չէ։ Բայց եթե ուժեղ քաղհասարակություն ունենք, դա զուտ ծառայություններ մատուցելու սոցիալական աջակցության և սոցիալական ապահովության համար չէ, այլ պետության և մասնավոր սեկտորին հաշվետու պահելու։ Այն քաղաքացի լինելու մասին է, քաղաքացիության ավելի ակտիվ ընկալման, այն է ոչ թե պարզապես պահանջել, այլ նաև պատասխանատվություն ունենալ, գործելու։ Վերջին մի քանի ընտրություններում ականատես ենք եղել, որ շատ հայաստանցիներ կաշառք են վերցնում և քվեարկում են, ըստ ամենայնի ընդդեմ սեփական շահերի։ Կարծում եմ, մեզ պետք է հասկանալ, թե ինչու է նման բան տեղի ունենում և թե ինչն է այդ գործընթացի շարժիչը, մի փոքր ավելի խորությամբ։ Բայց ես գիտակցում եմ, որ քաղհասարակության գործողություններն ունեն հնարավորություններ և ունեն խոչընդոտներ, որովհետև իմ նշած բոլոր գործողությունները առանձին դեպքեր էին թիրախավորում և ոչ թե ընդարձակ համակարգային խնդիրներ։ Կարծում եմ, կարևոր պահ է խոսելու ոչ միայն Հայաստանի ժողովրդի մասին, այլև դրանից անդին։ Ուզում եմ դառնալ այս ամենում սփյուռքի դերակատարությանը, իհարկե, դա մյուս սպեկտրն է։ Հանքարդյունաբերությունում կան սփյուռքահայ ներդրողներ։ Սփյուռքը շատ հետաքրքրված է եղել բարեգործությունը զարգացնել, գումար տալ, հագուստ իրեր, որն ինչ խոսք, գնահատելի գործ է, բայց այնքան էլ չի հանգեցնում մարդկանց զորացմանը, այնքան էլ չի լուծում համակարգային անհավասարության խնդիրները։ Առկա են նաև կամավորություն և կամատուրիզմ, գնալ նկարել Արարատը ու տուն գալ, բայց կա նաև արդարություն Հայաստանում նախաձեռնությունը, աշխարհի տարբեր մասերին մի շարք հայեր ստորագրահավաք են կազմակերպել այս հայտարարության շուրջ։ Ուզում եմ մի հատված կարդալ։ Մենք ասում ենք այո, բոլոր մարդկանց հավասարությանը, մարդու իրավունքների անվերապահ պահպանմանը և պաշտպանությանը, քաղաքացիների արդար և թափանցիկ ընտրություններին ուղղակի ներգրավվածությանը, իրավունքի գերակայության նկատմամբ հարգանքին,
արդարաշխատավարձերին, իշխանության հավասարազոր բաշխմանը, ազատ մամուլի և աղքատների պաշտպանությանը։ Տեքստը շարունակվում է Հայաստանի առաջնորդներին կոչ անելով դրսևորեց սկզբունքայնություն, հաշվետվողականություն, իմաստություն, խելամտություն, իսկ հետո ավարտվում է այս կարևոր խոսքով. Մենք պետք է պատկերենք մի իրավահավասար պետություն, որն արժանի է մեր ժողովրդի տոկունությանը ու հասնենք այդ նպատակին։ Հաշվի առնելով մեր եզակի արժեքները և խառնվածքը, Հայաստանը կարող է և պետք է դառնա հնարավորությունների, ստեղծագործության, ժողովրդավարության և հույսի երկիր մի տարածաշրջանում, որը հղի է քաոսով, այլ ընտրանքը անպատկերացնելի է։ Կարծում եմ պետք է խոսել, թե որն է այդ այլ ընտրանքը և ինչու է անպատկերացնելի։ Արդյոք այն արդեն եկել է, արդյոք այն երևում է հորիզոնում։ Ինչպես ասացի ելույթի սկզբում, սա մի արշավ էր, որում ներգրավված էին Սերժ Թանգյանը և ուրիշներ։ Այս հայտարարությունը տեղադրել էին Չեին Ջորք կայքում և ակնկալում էին 7500 ստորագրություն։ Հավաքվեց միայն 5000-ից մի քիչ ավելին։ Ինչ է դա նշանակում, որ մեզ չի մտահոգում սոցիալական արդարության հարցը։ Չգիտեմ։ Ես խոսեցի Հայաստանի մասին։ Հիմա եկեք մի փոքր ընդլայնենք պատկերը։ Այս գերազանց իլյուստրացիայի հեղինակը Օքսֆամն է։ Այն ասում է. «Աշխարի 80 ամենահարուստ մարդիկ տիրում են այնքան ունեցվածքի, որքան 3.5 տասնորդական միլիարդ ամենաաղքատ մարդիկ աշխարում»։ Այդ 80 մարդիկ կտեղավորվեն մի լոնդոնյան ավտոբուսում, որ ավելի պատկերավոր լինի։ Օքսֆամի արշավը կոչվում է հավասարեցրում։ Նրանք թիրախավորում են անհավասարության ահռելի ծավալը, քանի որ դա նաև սոցիալական կայուն զարգացման նպատակներից է։ Բայց իհարկե այդ անհավասարությունը մասամբ ծագում է այն պատճառով, որ առկա է հարկերից խուսափում, որ ընկերությունները, կորպորացիաները, անհատները, օլիգարխները իրենց արդար փայը չեն վճարում։ Հիշում եք այն տունը։ Պանամական թղթերը ցույց են տալիս որպես իլյուստրացիա, բայց դա միակ օֆշորը չէ, շատերը կան։ Ուզում էի ուղղակի ասել, որ հայերը չեն օֆշոր ստեղծել, նրանք չեն հայտնագործել, բայց շատ լավ օգտվել են դրանցից։ Տեսնելով հանքարդյունաբերությունը և հետամուտ լինելով, թե որտեղ են դրանք գրանցված, կտեսնեք, որ օֆշորի մասնակցությունը մեծ է։ Ուր ենք հիմա հասել։ Իմ համոզմամբ անցումային փուլի վերջին։ Եթե տեսել եք մի երկու շաբաթ առաջվա Washington Post-ի հոդվածը, Ֆուկույաման բավականին նահանջել է, պատմության վերջի մասին իր տեսությունից, թե լիբերալ դեմոկրատիան հաղթել է։ Ասում է փաստացիորեն դեմոկրատիան վտանգված է։ Որոշ գիտնականներ հարց են բարձրացնում, արդյոք ժողովրդավարությունն ու կապիտալիզմը համատեղելի են։ Առաջին երեքը ակադեմիական պատերի հետևում են, բայց Ռոբերտ Ռայքը հոդվածները գրում Foreign Policy-ում և երևի կարող եք կարդալ, շատ կարևոր հարցեր են առաջադրում։ Հայաստանում շատ մարդկանց մտքում ցավոք դեմոկրատիան բացասական կերպով ածանցվում է նրանց ապրուստի, բարեկեցության կորստի հետ, որովհետև անցումային փուլի օրակարգը նշված երկու հենասյուներին է հենվում, ուստի ժողովրդավարությունը հաճախ շատ խնդրահարույց է թվում մարդկանց։ Իհարկե սա տեղի ունենում նաև պրոպագանդայի պատճառով, Սորոսն է ֆինանսավորել, և այլն, և այլն։ Ուստի Հայաստանում լարվածություն կա դեմոկրատիայի վերաբերյալ։ Ինչ մնում է անհավասարությանը և դրա աճին, հիմա այն լայնորեն տարածվել է։ Իսկ 10-15 տարի առաջ դեռ այդպես չէ։ Մինչ Թոնի Բլերը ցանկություն չուներ խոսելու անհավասարության մասին, ստորև վկայակոչում եմ Աժույթի միջազգային հիմնադրամի նախագահ Քրիստին Լագարդի ելույթը, որով նա հանդես է եկել Դավոսի տնտեսական ֆորումում։ Նա մեջբերում է ԱՄՆ նախագահ, հայտնի սոցիալ-դեմոկրատ Ֆրանկլին Ռուզվելտի խոսքերը։ Մեր առաջընթացի գնահատականը չի որոշվում ըստ նրա, թե ինչ ենք ավելացրել նրանց ունեցվածքին, որ շատ ունեն։ Այն որոշվում է ըստ նրա, թե բավարար ապահովել ենք նրանց, որ քիչ ունեն։ Սովորաբար նման բան չէ սպասի միջազգային վալյուտային ֆոնդի նախագահից, բայց սա ասում է Լագարդը։ Իսկ Հռոմի Պապը, որ չգիտեի, որ Թվիտերի ակտիվ օգտատերը, ասում է. «Անհավասարությունը սոցիալական չարիքի արմատն է»։ Ուստի ուզում եմ ցույց տալ, որ նման կարծիքի են ոչ միայն ձախական գիտնականները կամ Occupy շարժման ակտիվիստները, այլ սա դառնում է տարածված դիսկուրս։ Բայց արդյոք այն տարածված է Հայաստանում։
Արդյոք մարդկանց մտահոգում է դա։ Ես այդքան էլ չեմ տեսել, որ մտահոգի։ Գուցե տեսել են նրանք, որ նորերս են հետազոտություն անում։ Հնարավորություն և պատիվ եմ ունեցել գրախոսելու մի գիրք, որի խմբագիրներն են Աննա Ժամկոչյանը, Ժաննա Անդրեասյանը, Սոնա Մանուսյանը և Արփի Մանուսյանը։ Վերնագիրն է «Փոփոխության որոնումն» է։ Հոդվածներից մեկի հեղինակ Ժաննա Անդրեասյանը շատ կարևոր հարցեր է բարձրացնում սոցիալական արդարությամբ մտահոգության պակասի մասին, և թե ինչպես է, որ մինչ ամենքը, սկսած Սերժ Սարգսյանից և մյուսներից, խոսում են արդարություն հաստատելու անհրաժեշտության մասին, որովհետև մենք հայերս հավատում ենք արդարությանը, բայց դա միայն մի տեսակի արդարություն է, ուրեմն ուր ենք հասել։ Համաշխարհային կոնտեքստում մենք հայտնվել ենք բազմակի և փոխազդող ճգնաժամերի դարաշրջանում, անվտանգություն և զինվածակամարտություններ, որ ծնում է գաղտ և փախստականներ, ինչպես գիտենք։ Ֆինանսական ճգնաժամ իր հետևանքներով, չնայած որ 9 տարի անցել, դեռ հետևանքները շոշափելի են Հունաստանի, Իսպանիայի նման երկրներում և նույնիսկ Մեծ Բրիտանիայում։ Մենք դեռ զգում ենք հետևանքները և խիստ տնտեսման քաղաքականությունը։ Բնապահպանությունը և կլիմայական փոփոխությունները ճգնաժամի մեկ այլ խումբ են, և վերջապես այն, ինչ ոմանք կոչում են դեմոկրատիայի մահը։ Սրանք փոխառնչվում և փոխազդում են։ Մտածելով, թե ինչ է կատարվում, կհանգենք պատասխանների, ինչպես ասացի, որ նեոլիբերալ քաղաքականությունը արմատացել է։ Ասկետիկ ռեժիմը շարունակվում է շատ երկրներում։ Պետությունը չի վերանայում իր ծախսերը, այլ դեռ շարունակում է ծախսել պաշտպանության, ոստիկանության և դիտախոզության վրա, որպեսզի զսպի բողոքի ցույցերը, որոնք տեղի են ունենում, որովհետև այս ամենը, այս բոլոր ճգնաժամերը հանգեցնում են քաղ հասարակության դժգոհությանը, զայրույթին։ Եվրոբարոմետրի հարցումները վստահության անկում են ցույց տալիս պաշտոնական հաստատությունների, քաղաքական կուսակցությունների և խորհրդարանների նկատմամբ։ Դիմակայությունն աճում է ոչ միայն բողոքի ցույցերի տեսքով, այլև համերաշխության շարժումների, փոխօգնության, նոր քաղաքական կուսակցությունների և անհանգստացնող կերպով գլուխ են բարձրացնում պոպուլիստ կուսակցությունները, պոպուլիստ քաղգործիչները ու ոչ միայն ձախում, այլև ծայրահեղաչում, որոնք շահարկում են դժգոհությունը, քսենոֆոբ մարդատիած դիսկուրսներով, քաղաքականությամբ, հակամիգրացիոն սենտիմենտներով։ Մենք շատ բուրըն ժամանակներ ենք ապրում, այնպես որ Հայաստանը միակը չէ այս առումով, Հայաստանը աշխարհի մասն է, բայց պետք է միաժամանակ գիտակցենք, որ որոշ գաղափարներ այդքան էլ թափ չունեն։ Ես մոտենում եմ ավարտին, ուզում եմ մտորել սոցիալական քաղաքականության մոտեցումների մասին, որովհետև ինչպես ասացի, Հայաստանի նեոլիբերալ մոդելի մասին շատ ենք խոսում, իսկ այլ բաների մասին քիչ։ Վերջին տարիներին որոշակի քաղաքականություն է իրականացվել կամ ծավալվել, ձեռնարկատիրությունը զարգացնելու ծրագրերի միկրոֆինանսավորման համար, բայց սրանք շատ փոքրացավալ միջամտություններ են, որ մեծ ազդեցություն չեն ունենա անհավասարության, ենթակառուցվածքների և այլ խնդիրների լուծման վրա։ Մեկ այլ մոտեցում է գնալով տարածվում աշխարհում, և զարգացող, և զարգացած երկրներում։ Դա այսպես կոչված ունիվերսալ բազային եկամուտն է, կամ բազային եկամուտի դրամաշնորը։ Ֆինլանդիան այն երկրներից է, որ այն ընդունել է որպես պիլոտային ծրագիր։ Փորձարկում են Շվեյցարիան, Կալիֆոռնիայի Օքլենդ քաղաքում, ինչպես նաև զարգացող երկրներում։ Սրան են անդրադառնում երկու շատ լավ գիրք։ Առաջինը Ջեյմս Ֆերգուսոնի գիրքն է՝ «Դուկտուր Մարթուն Վերնագրով»։ Այն առաջարկում է մոռանալ անձնական պատասխանատվություն զարգացնելու գաղափարը և առերեսվել փաստին, որ մենք ապրում ենք մեքենայացման և տեխնոլոգիական առաջընթացի դարաշրջանում, որում համոզվելու համար բավական է գնալ մոտակա հիպերմարկետ ու տեսնել աշխատակիցների թվի կրճատում և մեքենաների թվի աճ, ինչը նշանակում է, որ որակավորում չունեցող աշխատուժն ավելի ու ավելի է դուրս մղվելու, այնպես որ աշխատուժն ու աշխատատեղերը իրար չեն համապատասխանելու։ Խոսվում է, որ անհրաժեշտ է վերաբաշխման նոր քաղաքականություն, որն ընդունում է, որ փողն առկա է, բայց պետք է այլ ձևով վերաբաշխվի, որպեսզի մեղմացնի աղքատությունը, որն աճում է և աճելու է, եթե այս տեխնոլոգիական առաջընթացը շարունակվի։ Համոզմունք են հայտնում նաև, որ պետք է գիտակցենք, որ աշխատուժը տարբեր է լինում և ոչ միշտ է ընդունվում ֆորմալ աշխատաշուկայում։ Այն կարող է լինել ստեղծագործական աշխատանք, երեխաների և տարեցների խնամք։ Մի օրինակ բերեմ Հարավային Աֆրիկայից։ Այնտեղ բազային եկամուտի դրամաշնոր սահմանելով դրա վրա ծախսեցին ՀՆԱ-ի 3.4%-ը և դրամաշնոր տվեցին բնակչության 30%-ին, 16 միլիոն մարդու։
10 տարում երկրում հաջողվեց կիսով չափ վերացնել աղքատությունը, 20% սովը կրճատել մինչև 12%, ուրեմն դա կարող է արդյունք տալ, բայց պետությունը պիտի կամք ունենա ներդրում անելու այս ոլորտում։ Եզրահանգման փոխարեն ես ձեզ ուղում եմ այն հարցը, որից սկսեցի. արդյոք ժողովրդավարությունն ու սոցիալական արդարությունը կարևոր են հայաստանցիների համար։ Չեմ կարծում, թե պատկերացնում ենք, որովհետև ոմանք կարարկեն, թե պատերազմների ժամանակ ժողովրդավարությունը ավելորդ շռայլություն է, թե հայաստանցիները պատրաստ չեն ժողովրդավարության։ Ինքս համաձայն չեմ այդ կարծիքի հետ, բայց հարցի պատասխանը թողնում եմ ձեզ։ Շնորհակալություն ուշադրության համար։